Անուն Հոր եւ Օրդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Այս բաները ասացի ձեզ, որպեսզի ինձ նոր խաղաղություն ունենաք։ Այստեղ աշխարհում նեղություն պիտի ունենաք, սակայն քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Հիսուս, երբ այս բաները խոսեց, աչքերը երկինք բարձրացրեց եւ ասաց. Հայր, հասել է ժամը, փառավորիր քո որդուն, որպեսզի քո որդին էլ քեզ փառավորի, ինչպես որ նրան իշխանություն տվեցիր բոլոր մարդկանց վրա, որպեսզի հավիտենական կյանք տա այն ամենքին, որ նրան տվեցիր։ Հավիտենական կյանքը այս է, որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ Աստված, նաև Հիսուս Քրիստոսին, որ դու ուղարկեցիր։ Ես քեզ փառավորեցի երկրի վրա, լրացրի այն գործը, որ ինձ տվիր, որ անեմ։ Դու այժմ փառավորիր ինձ, Հայր, քո մոտ եղող այն փառքով, որ ունեի քո մոտ նախքան աշխարհի լինելը։ Քո անունը հայտնեցի այն մարդկանց, որոնց ինձ տվեցիր աշխարհից։ Նրանք քոնն էին եւ ինձ տվեցիր նրանց, եւ նրանք քո խոսքը պահեցին։ Եվ հիմա իմացան, որ այն ամենը, ինչ ինձ տվիր, ես նրանց տվեցի, եւ նրանք ընդունեցին եւ ճշմարտությամբ ճանաչեցին, որ ես քո մոտից ելա, եւ նրանք հավատացին, որ դու ուղարկեցիր ինձ։ Այսօր մենք կատարում ենք տոնը ընդհանրական եկեղեցու 12 տիեզերական վարդապետների, որոնց ուսմունքի, որոնց վարդապետության վրա է հիմնված ընդհանրական եկեղեցու վարդապետությունը։ Դրանք են Ռեթեոսը, Դիոնիսիոս Արիսպագացին կամ Արիոպագացին, Սեղբեստրոս հայրապետը Ռոմի, Աթանաս հայրապետը Ալեքսանդրիայի, Գյուրեղ Երուսաղեմի հայրապետը, Եփրեմ Խուրիասորին, Բարսեղ Կեսարացին, Գրիգոր Նյուսացին, Գրիգոր Աստվածաբանը, Եպիփան Կիպրացին, Հովհան Ոսկեբերանը եւ Գյուրեղ Ալեքսանդրացին։ Ավետարանում մեր Տերն ասում է. Խոսեցի այս բաները ձեզ, որպեսզի ինձանով խաղաղություն ունենաք։ Այստեղ աշխարհում նեղություններ պիտի ունենաք, սակայն քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Ինչ որ Քրիստոսն այստեղ ասում է ավետարանում, այս մի նախադասության մեջ, այս ամեն ինչ այսօր աշխարհի մեջ կա եւ այսպես աշխարհի մեջ եւ այս ամեն ինչը կատարվում է։ Բայց մենք չգիտես ինչի, մտածում ենք, որ արտառոց բաներ են կատարվում աշխարհում։ Քրիստոսն ասեց, ինձանով խաղաղություն պիտի ունենաք միայն, ուրիշ կերպ խաղաղություն չեք ունենա։ Բայց այսօր ամբողջ աշխարհը անխաղաղ վիճակի մեջ է, ահուդողի մեջ է, սարսափների, տագնապների մեջ է, անհանգստությունների, ստրեսների մեջ է, ու ինչ որ տեղեր խաղաղություն են փնտրում, բայց ոչ Քրիստոսով, բայց ոչ Քրիստոսի մեջ, ոչ Աստծով, չկա, ուրիշ խաղաղություն չկա, ուրիշ կերպ խաղաղություն չի լինելու։ Խաղաղությունը միայն Քրիստոսով է, որովհետև Քրիստոսն է խաղաղության իշխանը։ Իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, որ այս աշխարհից չի, որ այս աշխարհի խաղաղությունը չի, այն հավիտենական մնայուն խաղաղությունը, որ ուներ Քրիստոս, որ Աստուծ է գալիս եւ Աստված այս խաղաղությունն է խոստացել տալ մեզ բոլորիս։ Բայց մենք թողած այս ամեն ինչը, թողած Աստծո խոսքը, թողած Քրիստոսի խոստումը, պատգամը, տագնապի մեջ խաղաղություն ենք փնտրում տարբեր տեղեր, տարբեր բաների մեջ։ Ասում է, այս աշխարհի մեջ նեղություններ պիտի ունենաք։ Քրիստոսն ասել է արդեն իսկ, որ այս աշխարհի մեջ նեղություններ պիտի ունենաք։ Ինչ են կարծում, նեղությունը ի՞նչ է։ Նեղությունը
սովնա, նեղությունը համաճարակնա, նեղությունը աղքատություննա, նեղությունը հիվանդություններն են, նեղությունը պատերազմներն են, նեղությունները արհավիրքներն են, որ լինում են աշխարի մեջ։ Այս ամեն ինչը պիտի ունենաք։ Բա մենք ինչ ենք զարմացել, ասում ենք ինչ է ասել, բա Աստված ուրա։ Աստված ասել է, որ այդպես է լինելու։ Բայց այդ նեղությունների պատճառը մենք ենք։ Մարդկային մեղքն է նեղությունների պատճառը։ Եթե աշխարհի մեջ մեղք չլներ, նեղություններ էլ չէին լինի, վշտեր էլ չէին լինի, պատերազմներ էլ չէին լինի։ Մարդիկ մեկ-մեկ հարցնում են, ասում են, բայսքան վշտի մեջ ենք, այսքան փորձության մեջ ենք, այսքան կորուստներ ունենք, այսքան նեղություններ ունենք, այսքան զոհեր ունենք, այսքան երիտասարդներ իրենց կյանքը կորցրին, բա Աստված ինչ է անում, բա Աստված ինչ ասում։ Աստված ա պատերազմները հրահրել, Աստվածն ա չարիքը մեղք աշխարի մեջ սերմանել։ Հակառակ Աստված ասում է, մեղք մի գործեք, չարիքից հեռու մնացեք, սիրո մեջ ապրեք։ Բայց մարդը այդ ամեն ինչը զանցառած ապրում ա ու ասում ա, ինչի ասեն ծրում, բա Աստված ինչ ասում։ Աստված ասում ա, մեղք մի գործեք, Աստված ասում ա, մնացեք Աստծո պատվիրանի մեջ, Աստված ասում ա, ավետարանով ապրեք։ Եվ որ մեկն ենք անում, մնում ենք Աստծո պատվիրանի մեջ, ավետարանով ենք ապրում։ Այսօր 12 տիեզերական վարդապետների տոնն են։ Այս մարդիկ ճանաչեցին Աստծուն, Աստված ճանաչողության մեջ շատ առաջ գնացին։ Եվ այդ ամեն ինչ ավանդեցին մեզ, մենք ընդունել ենք այդ ավանդությունը։ Իրենց ավանդածը, իրենց ուսուցանածը, իրենց սովորեցրած, իրենց վարդապետությունը մենք ընդունել ենք։ Բերանով չէ, իրականում գիտենք, պահում ենք, ապրում ենք այդպես, թե մենակ անուններն ենք տալիս։ Բա ինչի համար այդ մարդիկ պայքարեցին, ինչի համար այդ մարդիկ գրեցին, ինչի համար այդ մարդիկ ավանդեցին մեզ, որպեսզի մենք այդ ուղիղ ճանապարհը սովորենք, Աստված ճանաչողություն։ Ի՞նչ է Աստված պաշտությունը, Աստված ճանաչողությունը։ Ի՞նչ է սուրբ գիրքը, Աստված հայտնությունը, Աստված ինքն իրեն հայտնել է մեզ։ Ես չենք կարդում, չենք ուզում ճանաչենք այդ Աստծուն։ Ի՞նչ ասեց, ասում է, ինձ ուղարկեցիր, որ հավիտենական կյանք տամ բոլոր նրանց, ու որ ինձ ես տվել։ Ի՞նչ է հավիտենական կյանքը, ասում է, որ ճանաչեն Աստծուն և ճանաչեն քեզ հայր և ճանաչեն Հիսուս Քրիստոսին։ Ճանաչել չի նշանակում անունը տալ։ Մի մարդու անունը, որ մենք գիտենք, այդ չի նշանակում այդ մարդու մենք ճանաչում ենք, այդ մարդու մենք շատ հաճախ չենք ճանաչում, ասում են, ես ինչ մարդուն գիտես, ասում ա, լսել եմ, ճանաչում ես, լավ չեմ ճանաչում կամ չեմ ճանաչում, մենակ անունն եմ լսել։ Մենք Աստծուն ճանաչում ենք, փորձում ենք ճանաչել։ Մենք ապրում ենք կյանք և ապրում ենք այս աշխարհի մեջ մեր կյանքը։ Այս աշխարհը արարել է Աստված, և կյանքի աղբյուրը Աստված է, կյանքը մեզ տվել է Աստված։ Եթե մենք այս աշխարհի արարչին, սկզբնապատճառին, ստեղծողին չենք ճանաչում, եթե մենք կյանք ստեղծողին, մեզ կյանք պարգևողին չենք ճանաչում, ո՞նց կարանք այդ ամեն ինչի մեջ ճիշտ ապրել, ո՞նց կարող ենք այդ ամեն ինչի նպատակը հասկանալ, ի՞նչ է այս աշխարհի նպատակը, ի՞նչ է մեր կյանքի նպատակը, ինչու ենք մենք աշխարհի մեջ, ի՞նչ պիտի անենք, ուր պիտի գնանք, ո՞նց պիտի ապրենք։ Կորցրել ենք այդ ամեն ինչը, հեռացել ենք այդ ամեն ինչից և խարխափում ենք խավարի մեջ։ Եթե մեզ գցեն մի խավար սենյակի մեջ, որտեղ բացարձակ լույս չկա, ի՞նչ պիտի անենք, ձեռքերներս առաջ տարածած շարժվենք, և այդ շարժման ընթացքում մեր մատը կարա մտնի մեկի աչքը, մեր ոտքը կարա կպնի մեկի ոտքին, մենք գլխով կարող ենք հարվածել մի ուրիշին։ Այս ամեն ինչը հիմա տեղի ունենում աշխարի մեջ,
խարխափում ենք ու իրար վնասում ենք։ Իրար նեղում ենք, որովհետև լույս չունենք, որովհետև չգիտենք ինչի համար ենք այս աշխարհ եկել, ընդհանրապես այս աշխարհը ինչի համար է, նպատակն ինչ է, մեզ ինչի համար է տրված կյանքը։ Այսօր ցավոք սրտի աշխարհի մեծ մասը եւ այդ թվում մենք մեր մեծ մասը մտածում են, որ կյանքը ուտելու համար է։ Մեզ տրված է կյանքը, որպեսզի մենք մի լավ ուտենք, խմենք։ Այս է կյանքի նպատակը։ Ես շատ գրեհիկ ձևով եմ ասում այս ամեն ինչը, որ մենք մի քիչ մտածենք։ Ուտել ասելով չհասկանանք մենակ ստամոքսը լցնելը։ Այն ամեն ինչը, որ աշխարհը մեզ տալիս է։ Լավ հագնվել, լավ մանգալ, լավ վայելել, լավ տեսնել, լավ ունենալ, լավ էս բաները։ Այսօր աշխարհը սրա մեջ է։ Եվ մարդկության գերակշիռ մեծամասնությունը սրա մեջ է։ Եվ սրա մեջ պիտի գնանք դժոխք, որովհետև սա լայն ճանապարհն է, որ ասում է տանում է դեպի կործանում։ Նեղ անձուկ է ճանապարհը, որ տանում է դեպի փրկություն։ Որ ճանապարհն է։ Նեղությունների միջով անցնելու ճանապարհը։ Տառապանքի միջով անցնելու ճանապարհը։ Վշտի, սովի, հիվանդության, պատերազմի, փորձությունների մեջ անցնելու ճանապարհն է։ Որ չկցես վրայիցդ ու փախնես, այլ որ այդ ամեն ինչը կրես ու գողությամբ անցնես, ու այդ ամեն ինչի միջով անցնելով զորանաս, սրբվես, մաքրվես, կատարյալ լինես։ Այս է ճանապարհը։ Ասում են, նեղություններ պիտի ունենաք աշխարհի մեջ, բայց քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Մենք այսօր պարտվում ենք ու պարտված ենք, ու պարտված ընթանում ենք։ Ոնց պիտի հաղթենք։ Մեկ հաղթող կա աշխարհի մեջ, ուրիշ հաղթողներ չկան։ Չեն եղել ու չեն լինելու։ Մնացած բոլոր հաղթողները սուտ հաղթողներ են, պատրանքային հաղթողներ են։ Այդ մեկ հաղթողը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ հաղթել է այս աշխարհին։ Ուզում ես հաղթանակած լինել, ուզում ես հաղթող լինել, ուզում ես հաղթանակի պսակը վայելել, պիտի Քրիստոսի բանակին անդամագրվես։ Պիտի Քրիստոսի զորքի մեջ լինես, որտեղ Քրիստոսն է հաղթանակածը, եւ ինքը պիտի հաղթի։ Ճշմարտապես ճանաչենք Աստծուն, եւ ճշմարտապես հետևողները լինենք Աստծո, Քրիստոսի բանակի մեջ լինենք, Քրիստոսի եկեղեցու անդամ լինենք, Քրիստոս զորագլխին հետևենք, որպեսզի հաղթանակած լինենք, թե այս աշխարհի մեջ, թե հավիտենականության մեջ։ Թող Աստծո շնորհը, Սերը, խաղաղությունը մեզ հետ լինի։ Թող Սուրբ Վարդապետներ Ռեթեոսը, Դիոզնիսիոսը, Սեղբեստրոսը, Աթանասը, Գյուրեղ Երուսաղեմացին, Եպիփան Կիպրացին, Եփրեմ Խուրիասորին, Բարսեղ Կեսարացին, Գրիգոր Նյուսացին, Գրիգոր Աստվածաբանը, Հովան Ոսկեբերանը եւ Գյուրեղ Ալեքսանդրացին մեզ բարեխոս լինեն, ամեն։